Ուշադրություն տարածված տեղեկատվությունն այն մասին, որ Էմանուել Մակրոնը կայցելի Հայաստանի Հանրապետություն, այնուհետև Ադրբեջան։ Բանակցություններ են վարվելու Երևանի եւ Բաքվի հետ Լեռնային Ղարաբաղում եւ հայ-ադրբեջանական սահմանին իրավիճակը շտկելու եւ դրա կայունացումը ձևավորելու նպատակով։ Ամեն ինչ ինչ տեղի է ունենում բանակցություններում, որտեղ որ մենք տեսնում ենք ինչ որ էական լուրջ փոփոխություն, ազդեցություն, մենք տեսնենք այդ բանակցությունները Եվրոպայում։ Եվրոպայում չեն խափել Նիկոլ Փաշինյանին, ինչպես որ արել են Մոսկվայում։ Մոսկվայում Նիկոլ Փաշինյանին խափել են միջև վերջերս։ Եվրոպայում չեն խափել, եվրոպացի դիտորդներ են տեղակայվել, որից հետո եղել է հարատև խաղաղություն։ Իհարկե կրակոցներ միշտ էլ կան ու կլինեն, որովհետև Ադրբեջանում նախագահում է Ալիևը եւ նրա սանձերը դեռևս քաշված չեն, բայց կարելի ասել Մակրոնը գալիս է հենց այդ նպատակով։ Հայ-ամերիկյան զորավարժություններ տեղի կունենան մոտ ապագայում, ինչը որ նշանակում է հետևյալը. Միացյալ Նահանգները հերթական անգամ Ադրբեջանի սպառնում է։ Ադրբեջանի սպառնում է, որ ինքը այստեղ աչքեր ունի, ձեռքեր ունի եւ հարգ եղած ժամանակահատվածում ինքը կարող է գործի։ Հայաստանի Հանրապետությանը տվել են առաջարկներ։ Դու հրաժարվում ես Ռուսաստանից, հապկից դուրս ես գալիս, որովհետև այդ կառույցը քեզ պետք չի եւ իրականում պետք չի։ Ռուսաստանի Դաշնությունից դուրս ես գալիս եւ Հայաստանը մաքրում ես Ռուսաստանի ձեռքերից, ու այդ ժամանակ մենք կխոսենք։ Երբ որ դու քո երկրի ներսում պահում ես ռուս զինվորներ, ռուսական ռազմաբազաներ, դու չես կարող Միացյալ Նահանգներ եւ Եվրոպայի հետ քննարկել քո անվտանգության երաշխիքները, չես կարող ասել, որ Ադրբեջանը կրակում է, եկեք ինչ որ մի բան արեք, կանգնեցրեք այդ կրակը։ Այս դեպքում մեզ ասել են միշտ մեկ բան. ռուս խաղաղապահները կանգնած են Ղարաբաղում, գնացեք Ղարաբաղի կրակոցների մաս, դիմեք նրանց, եթե կրակում են Հայաստանի սահմանների ուղությամբ, դիմեք Ռուսաստանին եւ հապկին, ինչ եք ուզում մեզնից։ Մենք ընդհանրապես կապ չունենք ձեր երկրի հետ, որովե թուղթ չկա, որ մենք ենք պաշտպանելու ձեր սահմանները։ Օգնության կարգով եք խնդրում, ռուսները իրենց զորքերով կանգնած են, խնդրեմ պատրաստի, գնացեք, խնդրեք, աղաչեք, թող ձեզ օգնեն։ Եթե չեք ուզում ռուսները ձեզ օգնեն կամ տեսնում եք չեն օգնում, ապա խելացի որոշում կայացրեք, ռուսների առջև դրեք ուլտիմատում, որ կամ գործելու ես, կամ վերկաց եւ այստեղից գնա, թող գան նրանք, ովքեր որ գործեն, որովհետեւ Հայաստանը փոքր պետություն է, Հայաստանը իր տնտեսությամբ, իր բնակչության թվով, իր ամեն ինչով չի կարող պայքարել Ադրբեջանի եւ Թուրքիայի դեմ, ինչքան էլ որ մեր զինվորները ունենան հզոր կամքի ուժ։ Սա տնտեսությունն է, սա պատերազմի հնարավորությունները, որը մենք չունենք, կամ ունենք շատ քիչ, ինչը որ չենք կարող համեմատել Ադրբեջանի ու Թուրքիայի ունեցածների հետ, եւ հետեւաբար մենք պետք է անցնենք ինչ որ պետության կամ պետությունների պաշտպանության ձեռքի տակ, եւ այդ պետությունները պետք է մեր փոխարեն Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ հարցեր լուծեն, որովհետեւ մենք այդ հարցեր լուծելու համար չունենք ռեսուրսներ։ Այստեղ լավագույն տարբերակը կլինի Միացյալ Նահանգների եւ Եվրոպայի հետ քննարկել, թե իրենք ինչ կտան Հայաստանին, եթե Հայաստանը դուրս գա հապկից։ Իհարկե սա նաև պետք է անել շատ սահուն, Ռուսաստանի հետ բարեկամությունը պետք է պահպանել, որովհետև Ռուսաստանում ապրում է 3 միլիոնից ավելի հայ, նրանց ճակատագրերը նաև Հայաստանի իշխանությունների ձեռքերում են, բայց նաև ռուսներին ծափահարելով չենք կարող Ղարաբաղի նման նաև կորցնել Հայաստանի Հանրապետությունը, որովհետև սրանք Ադրբեջանի ու Թուրքիայի հետ միշտ դավեր են նյութել հայերի դեմ։ Եվ այսպես ուշադրությունն ամբողջ ադրբեջանական համացանցում տարածվում են տեսանյութեր, որտեղ որ երևում է, թե ինչպես են ադրբեջանցները ռազմական տեխնիկայի կուտակումներ իրականացնում հայ-ադրբեջանական եւ ադրբեջանա-արցախյան սահմանի երկայնքով, եւ բավականին շատ տեխնիկաներ, բավականին մեծ քանակությամբ Ադրբեջանը կարծես թե պատրաստվում է նոր պատերազմի կամ փորձում է ինչ-որ բաներ հասկացնել։
Արդյոք Ադրբեջանը պատրաստվում է նոր պատերազմի, արդյոք ճիշտ են այդ պնդումները, մենք կասենք, որ Ադրբեջանը այս պահի դրությամբ պատերազմի չի կարող պատրաստվել։ Դրանք կարող են տևել ժամեր, առավելագույն դեպքում 1-2 օր։ Լայնամասշտաբ պատերազմի Ադրբեջանի բանակը պատրաստ չէ։ Ադրբեջանը գիտի, որ եթե ինքը գնաց պատերազմի, որի արդյունքում Ալիևը կկործնի մի քանի դիրք նույնիսկ, ընդամենը մի քանի դիրք, գյուղ կամ քաղաք էլ չէ, դիրք, եթե Ադրբեջանի նախագահը այդ պատերազմը որոշեց, որ անի ու կործնի, իր ժողովուրդը իրեն հում-հում կուտի, որովհետև իրենք սովոր են, որ 20 թվականին հաղթել են, ջնջելով առաջ են գալիս, մեկ էլ տեսնում են, որ դիրքեր են կործնում, խուճապի են մատնվելու, ամբողջ Ղարաբաղը թողնելու են փախնել, որովհետև իրենք հիշում են 90-ականներին ինչ եղավ, փախնելու են Ղարաբաղից էլ, Հայաստանի սահմանամերձ հատվածներից էլ, եւ այդ ժամանակ Հայաստանը ունենում է հոգեբանորեն լավ վիճակ, նաեւ Ադրբեջանը գտնում է հոգեբանական ճնշումների տակ, եւ այդ դեպքում ինչ ուզում ա ունենաս, ուզում ա հազարադ բայրակթար ունենաս, եթե քո բայրակթար օգտագործող զինվորը ճշված է, ուրեմն դու պարտված ես լինելու։ Սա է ամենակարևոր նախապայմանը, եթե Ադրբեջանը սկսի ինչ-որտեղ կրակ, Հայաստանի բանակը պետք է անցնի գործողությունների։ Մենք կորցրել ենք շատ մեծ տարածքներ, մեր նպատակը լինելու է ինչ-որ բաներ վերադարձնել, ինչ-որ բաներ վերցնել մեր ձեռքը, որպեսզի թշնամին ճնշված լինի, եւ այդ թշնամին չի գնա պատերազմի։ Ադրբեջանի նախագահը կուտակումներ իրականացնելով ուզում է ցույց տա հետեւյալը, որ ինքը ինչ-որ բանի ձգտում է, եւ եթե Հայաստանը չբացի Սյունիքով միջանցք, ապա Ադրբեջանը կկարողանա դա միայնակ ռազմական ճանապարհով բացել, եւ հայերին էլ չի հարցնի, տանկերով կմտնի, ով որ կկանգնի իր դիմացը, ապա կոչնչացվի տեղում։ Այս հեքիաթները Ալիևը իր ժողովրդին է մատուցում, եւ շատերն էլ դրան հավատում են։ Հայաստանի Հանրապետությունը կորցնելու բան չունի, եթե եղավ պատերազմ, պետք է կրակեն ամենավերջին ու ամենասկզբի զենքերը, մի խոսքով ինչ որ կա։ Սփյուռքի հայությունը ամենքեր պետք է համախմբի պետության կողքին, որովհետև դու չես կարող հայ լինել, եթե կորցնես քո Հայաստանը, դու չես կարող հայ համարվել, եթե դու Միացյալ Նահանգներում կամ Եվրոպայում հանգիստ նստած ես, բայց երկիրդ կոտորվում է, քո պետքն էլ չէ։ Մեր ամենակարևոր ռեսուրսը դա Սփյուռքի հայությունն է, որը թանկ է ամեն ինչից, եւ եթե միավորվեցինք, ապա Ադրբեջանի վերջը վատ է լինելու։ Ադրբեջանական իշխանությունները իրենք շատ լավ գիտեն այս ամեն ինչի մասին, իրենք գիտեն, որ Սյունիքի վրա հարձակում գործելով կամ Հայաստանի տարբեր հատվածի վրա հարձակում գործելով, իրենք իրենց վրա են հարձակում գործելու։ Այսօր իրենք չգիտեն հայերը ինչ են բանակցել Միացյալ Նահանգների կամ Եվրոպայի հետ, եւ արդյունքում, եթե այդ բանակցությունները իօքուտ Հայաստանի են գնացել, ապա Ադրբեջանը ունի նաեւ խնդիրներ այդ երկրների հետ։